Մարտի 6-ի ուժեղ քամին Կապանի Շահումյան փողոցում գետնին է տապալել մի քանի տարեկան փշատերև ծառ։ Բարեբախտաբար դժողներ չեն եղել։ Բացի դրանից նույն հատվածում շենքի տանիքներից փոկված ազբոշի ֆերները վնասել են մի քանի ավտոմեքենա։ Վերևից բանը, շենքի բաները, ինչա, շիֆերները փոկվեցին անգամ մեքենաների վրա, այս մեքենան ա վնասվել, այն մեքենան ա ջարդել, այս մի ի մեքենայի պատալոգն ա ծռվել, այտենց էլ այս բանա չերի տրուբենա փոկվել անգել, բանի շիֆերներն են փոկվել, քաղաքապետարանը երևի պետք է գա ինչ որ միտև կարողանա քիսի կոնե հատուցի։ Ապավագրությունը այտենց բան երևի չունի իմ կարծիքով, որտեվ իրանք ասում են կասկո պետք է առանձին լինի մեքենան, որ ապավագրությունը բան։ Բանն այն է, որ փրկարար ծառայությունը տեղեկացրել էր, որ հանրապետությունում ցիկլոնով պայմանավորված սպասվում է քամու ուժգնացում Սյունիքի, Վայոցձորի եւ մի քանի այլ մարզերում 27-ից 32 մետր վարկյան արագությամբ։ Առաջին տարին չէ, որ գիժ ամսում բնական աղետների հետևանքով քաղաքացիների գույքը տուժում է։ Նման դեպքերում տուժող քաղաքացին ըստ ընթացակարգի պետք է դիմում ներկայացնի համայնքապետարան, որտեղ համապատասխան հանձնաժողովը ուսումնասիրություն կատարելուց հետո տվյալները կներկայացնի մարզպետարան, որն էլ իր հերթին համապատասխան ուսումնասիրությունից հետո կառավարություն հնարավոր փոխհատուցման համար։ Քամու դեպքում սակայն ուժգնությունը պետք է որոշակի սահմաներում լինի, որ համարվի բնական աղետ եւ փոխհատուցում տրամադրվի։ Սյունիքի մարզպետարանում մարտի 6-ի դրությամբ վերջին օրերի աղետաբեր քամու փոկումների հասցրած վնասների վերաբերյալ դեռևս դիմումներ չեն ստացվել։ Վնասների չափը համայնքապետարանները դեռ պետք է ճշտեն։